Տեսնում ենք բավականին ծանր ինքը էներգիա է, հա, կարիճի էներգիան 8-րդ նոյեմբերի ամիսը հենց, որը որ բավականին տեսնում ենք հորոսկոպներն էլ, հա, որոշ մարդկանց մոտ հորոսկոպի նշանի լավ կարող է լինել, որոշ մարդկանց մոտ թեթև կարող է լինել։ Եվ եկեք տեսնենք, ինչպիսի փոփոխություններ է սպասվում, ովքեր ծնվել են կշեռք համաստեղության ներքո ամբողջ նոյեմբեր ամիսը 2025 թվական։ Այո, էներգիաները պլուտոնական կլինեն, այստեղ էլ ինչ պետք չի, մաքրումներ կսկսեն, սառը էներգիա, եւ մի բան պետք է վերջանա ձեր կյանքում, ինչը խլամ է, հա, էլ պետք չի ձեզ, եւ նոր սկիզբ լինի, չնայած դա շատերը այդքան էլ լավ չեն տանի կշեռքները, իսկ որոշ մարդիկ հնարավոր է դժվար լինի, բայց այս հա, տրանսֆորմացիան պետք է անցնեք, սիրելի կշեռքներ։ Գործնականում անձնական ուրեմն կյանքում սպասվում է այստեղ ոչ այնքան հաճելի փոփոխություններ, միգուցե որոշի ձեր սիրելին վերջապես ավարտի ձեր հետ հարաբերությունները։ Մեր քարտից հետո պարզ է, հա, այստեղ։ Կամ միգուցե այստեղ հասկանաք, որ ձեր սիրելին անպատասխանատու է, նա կարող է փախչել պատասխանատվությունից, ում հետ ծանր է, արդեն չեք կարողանում, հա, համ ափսոսը, համ էլ չեք ուզում թողնել, բայց եկել է ժամանակը, պետք է թողնեք։ Ինչ վերաբերվում է գործնականին, այստեղ մի քիչ զգուշ եղեք, որովհետև միգուցե նոր գիտելիքներ ձեռք բերեք, հա, այստեղ ոչ մի մանիպուլյացիա չի անցնի, որովհետև եթե փորձեք մանիպուլյացիա, խալտուրա, հետագայում ոչ մի լավ բան չեմ տեսնում։ Այ հենց դրա համար տրանսֆորմացիան կարող է գնալ ձեր կյանքում, սմերց քարտներ, որը ես ցույց տվեցի։ Այստեղ պետք կլինի, որպեսզի դուք գործնականում կիրառեք ճիշտ գիտելիքներ, սակրալ գիտելիքներ եւ սովորեք ինչ-որ բաներ։ Ֆինանսների հետ կապված չեմ տեսնում, որ պրոբլեմներ ունեք, միգուցե գումարներ կունենաք հավաքած, հա, եւ մենակ էլ ձեզ շատ լավ կզգաք եւ պաշտպանված։ Մինչեւ միգուցե ինչ-որ բան սովորեք եւ վայել։ Առողջականի հետ կապված այստեղ տան անդամների հետ դա կարող է կապված լինել եւ պալավայա սֆերա, այսինքն սեռականի հետ է կապված լինելու, ուշադիր լինեք, չվարակվեք, հա։ Եւ իտոգում ինչ կարող եք ստանալ։ Իտոգում նոր ինչ որ աշխատանքային եւ այլ բոլոր սֆերաներում անձնականում հնարավոր է անսպասելի ինչ որ մեկը անհայտանալ ձեր կյանքում եւ անսպասելի ինչ որ մեկը ներխուժել ձեր կյանք, հա։ Եւ բոլոր սֆերաներում այդպես։ Խորհուրդ։